Տարվա հինգամիսների արդյունքներով հարկու տուրքերի հավաքագրումների ընդհանուր ցուցանիշը բավարար է։ Տարվա սկզբից բոլոր ամիսներին հավաքագրումների ընդհանուր թիվը հարկերի հավաքագրման ստորաբաժանման աշխատակիցները փորձում են ապահովել, սակայն ըստ հարկատեսակների կան զգալի տարբերություններ։ Օրինակ ֆիզիկական անձանց հողի հարկի ցուցանիշն այնպես էլ չի բարելավում։ Չնայած հինգամսվա կտրվածքով հարկերի հավաքագրման ընդհանուր թիվը նույնիսկ գերակատարվել է։ Էական փոփոխություն չկա, ինչպես միշտ մենք կատարում ենք ընդհանուր թվով անսվա նախատեսած պլանային ցուցանիշը, և այս պահին 5 ամսվա ճողական տվյալներով մոտ 7 միլիոն դրամից մի փոքր ավելի գերակատարում ունենք, բայց ուզում եմ ուշադրություն դարձնել հարկային ոլորտի աշխատողների, որ այս գերավճարի վրա շատ ուրախանալու առիթ մեկ չունենք։ Ամեն տարի էլ առաջի կիսամյակ, առավելագույն միջև 9-րդ ամիսը ներառյալ, այս նույն պատկերն է լինում, որը կտրուկ փոխվում է 4-րդ եռամսյակում դեպի տարեվերջ։ Նախորդ տարի էլ այս նույն ժամանակահատվածում մենք մոտ 5 միլիոն դրամ գերակատարումով էին գնում, բայց հասկանալի է, որ գալիս է հարկերի վճարման սահմանված ժամկետները, և այս վճարները չեզոքանում են այդ պատճառով։ Քաղաքապետը հորդորում է ունեցած գերակատարումը չհամարել ձեռքբերում ու թուլացնել աշխատանքների տեմպը։ Տարեվերջին սովորաբար գերակատարումն արդեն գերակատարում չի լինում, ու շատ հաճախ տարվա ընդհանուր ցուցանիշը հազիվ է ապահովում 100%-ով, ասում է քաղաքապետը։ Այն հարկատեսակները, որոնք ապահովում են հարկավաքագրողների կողմից, դրան ցուցանիշներն այնքան էլ գոհացնող չեն, հայտարարում է քաղաքապետը։ Այն հարկատեսակները, որի համար հատկապես հարկային աշխատողների միջամտությունը, մասնակցությունը չարչարանք անհրաժեշտ է, կաղում է, այն հարկերը, որոնք կապված են ավելի այլ գործոնների հետ, լծակների հետ, չվճարելու անհնարինության հետ, դրա հետ կապված այլ կառույցների կողմից ներկիրառվող սանկցիաների հետ, այն ավելի բարեհաջող վիճակում է, կամ պայմանագրային պարտավորությունների հիման վրա են կատարվում։ Այդ առումով անտրամաբանական չհնչի, բայց այս ֆոնի վրա, երբ որ անսական պլանը կատարվել է 103%-ով, նախատեսվածից 3%-ով ավելի, իսկ տարեսկզբից 7 միլիոն դրամ գերավճարով, աշխատանքը գնահատվում է անբավարար, որտեղ մենք այն ուղղություններով, որը պրոբլեմային է, էական փոփոխություն չունենք, այն ինչի մասին անդադար խոսում ենք։ Քաղաքապետի խոսքով օգուտ համայնքների յուրաքանչյուր օրենսդրական փոփոխությունը պետք է հաջորդի հավաքագրումների բարելավումը, սակայն այդպես չի լինում։ Անպարտա ճանաչար կատ ունենին ծանուցագրերի ու արկման գործընթացն էլ չպետք է դադարեցվի, ասաց Վարոսյանը։ Վերջին օրենսդրական փոփոխություններով մեզ ընձեռած հնարավորությունները հարկերի հավաքագրման առումով, որի մասին անդադար խոսել ենք ու չեմ ուզում հիմա նորից մեկնաբանեմ լրացուցիչ անգամ, մենք օգտագործել ենք թերի, ու ես չեմ պատկերացնում էլ ինչ ամեզ անհրաժեշտ, էլ ինչ փոփոխություն անհրաժեշտ, էլ ինչ կա, որ մենք այդ հնարությունը չունենք։ Ընդամենը այս առումով թերացում է և վերջ հարկային աշխատողների, և նաև, քանի որ այս գործունեությունը պարտադիր նաև իրավաբանի մասնակցությունն անհրաժեշտ, այդ հողակների։ Հողի հարկի հավաքագրումը տարեսկզբից ընդամենը 86% է, և այս տեմպերով շարունակելով հեռանում է այս հարկատեսակի գծով 100% հավաքագրելու շանսերը, ասում է Վարոսյանը։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերվում էր նախորդ շաբաթ մարզպետի մոտ ընդունելության եկած ալավերցիների կողմից բարձրացրած խնդիրներին։ Բնակիչները դիմել էին թաղամասային տարբեր հարցերով, դրանք քաղաքապետարանի համապատասխան մասնագետների կողմից արդեն ուսումնասիրվել են։ Լրացուցիչ անգամ դեպի թաղամասի չգործող հինգացայատան ծխնելույզի հարցը մոտիկից ուսումնասիրեք, ինչ վիճակա, տրանսպորտային միջոցի մոտեցման տեղ կա չկա, ինչ չափի տեխնիկա պետք, ընդեղ տեղաշարժելու հնարավորություն կա չկա, որ արդեն մենք պայմանավորվենք որևէ կազմակերպության հետ, այդ վտանգը չեզոքացնենք, այսինքն մենք զբաղվել ենք ավելի շատ որպես պիտանի ապրանք որևէ մեկին առաջարկելու, որ սեփական ուժերով դեմոնտաժան են, տարան արտադրական նպատակներով որևէ տեղ օգտագործեն։
ցանկություն հայտնող չի եղել, հիմա մնում է, որ ուղղակի դա ինչ որ ձևով հանվի հորիզոնական դիրքի բերվի, որ որևէ մեկի վտանգ չսպառնա։ Իսկ ինչ վերաբերվում է Սանահին Սարարար թաղամասի 1 կոտորակին շենքի բնակիչներից մեկի դժգոհությանը, թե շենքի տանիքի վերանորոգումից հետո սենյակների պատերը խոնավանում են եւ աշխատանքները կատարվել են անորակ, ուսումնասիրությամբ պարզվել է, որ ոչ թե շինարարական թերություն է, այլ բնակչի կողմից պատշգամբի ավելացման հետևանքով առաջացած խնդիր է։ Թերությունները այլ հենց բնակչի կողմից պատշգամբ ընդլայնելու հետևանքով շենքի ընդհանուր չափից մի փոքր ավել առաջ եկել ու այդ տանիքի եզրը արդեն հեռավորությունը կրճատվել է եւ ջուրը նաեւ պատի վրա ապրում։ Հաջորդ թեման վերաբերում է առաջիկա միջոցառումների նախապատրաստական աշխատանքներին։ Մոտենում է քաղաքի մետալուրգի և հանքափորի օրը, և քաղաքապետը նշեց, որ առաջիկա շաբաթվա ընթացքում քաղաքապետարանում կկայանա միջոցառումների կազմակերպման ու անցկացմանը նվիրված հանդիպում։ Ենգես թաղամասի զբոսայգում արդեն շուրջ 15 օր է սկսված են հիմնանորոգման աշխատանքներ։ Շինարական աշխատանքներն իրականացնում է Տիտանյան եղբայրներ շինարական կազմակերպությունը։ Զբոսայգի շուրջ 5 հեկտար տարածք ունի, որտեղ տարիների ընթացքում առատ բուսականություն է աճել, կուտակվել կենցաղային ու շինարական աղբ։ Շինարարներն առայժմ ծառահատումներ են կատարում, տեղափոխում են կուտակված հողն ու աղբը, մաքրում են հեղեղատարները, միաժամանակ ընթացքի մեջ է զանհանգույցի և պահակակետի կառուցումը։ Հարդարման աշխատանքներ են, հողի հարթեցում, ծառերի հատում, բոլոր, ասենք, հին եզրաքարեր կա, բոլորը հանում ենք անմիջապես, որ նորը պետք է կառուցվի։ Հիմնականը մենք հողային աշխատանքներ ենք եւ ահագին հող ենք հանել ու էլի հանելու ունենք, հսկայական աշխատանքներ, հողային աշխատանքներ, հիմնական վերջացրած է։ Եղանակային պայմանները աշխատանքներին գրեթե չեն խանգարում, ասում է Աշխեկը, քանի որ անձրևները հիմնականում աշխատանքային օրվա ավարտին են լինում։ Այգու ծառերի մի մասը պահպանվելու է, զբոսայգու հիմնանորոգման նախագծում նախատեսված է նաև կանաչապատում, նախատեսվում է նաև խաղահրապարակների համար առանձնացված տարածքներ, մայթեր, նորոգվելու են նաև ջրավազանները, այգում կվերականգնվի նաև բացօթյա էստրադան։ Առաջիկայում շինարարներն ամրացնելու են զբոսայգու հենապատերը և ցանկապատելու են ամբողջ տարածքը։ Բազրիկներ ենք տնելու, բազրիկներ պիտի այն հենապատի վրա 160 մետր նայա, 155 մետր սայա։ Բազրիկներ պիտի ունենք, ռուսերն ասած պերիլաններն էլի, այդ աշխատանքներն է պիտի։ Այն տեսնում եք, քանդված պատեր կա, այն պիտի վերանորոգենք, նրա վրից դնում ենք ներդիր էլեմենտներ ու բազրիկները վրից սվարգանք անում նորմալ մի կառուցման ընթացքում է, բազրիկները պատրաստում են հիմնարկում։ Քաղաքապետը նշում է, որ դեռևս 2014 թվականի տարեսկզբին որոշվեց, որ ընթացիկ տարում առավել ուշադրություն են դարձվելու քաղաքի արտաքին տեսքին, հատկապես տարածքների կանաչապատման առումով աշխատանքները քաղաքում սկսվել են դեռևս նախորդ տարի, երբ Սարահարթի Գայի փողոցում տնկվեցին տույատեսակի ծառաթփեր, իսկ այս տարի բարեկարգվում է Սարահարթ թաղամասի հրապարակը։ Համանքի 2014 թվականի բնապահպանական միջոցներից շուրջ 3.5 միլիոն դրամ հատկացվել է Սարահարթի հրապարակի մշակույթի պալատի շրջակայքի բարեկարգման նպատակով։ Արդեն սկսված է դեղ եզրաքարերի տեղադրման, հողային աշխատանքներ, արդյունքում ունենալու ենք բարեկարգված կանաչապատ հրապարակամերձ տարածք, որը լիովին կամփոփի այդ հատվածի հրապարակային տարածքին ներկայացվող էսթետիկական պահանջները, կտեղադրվեն նստարաններ, լուսային լուսիսյուներ, լուսավորություն կլինի, որպես նաև մենք հաշվի առնելով, որ դա կենտրոնական հրապարակա և թաղամասի բնակիչները հատկապես տարիքով մարդիկ իրենց ազատ ժամանցնել են, կանցկացնում այդտեղ, հանդիպում են, զրուցում են, որ բարեկարգ պայմաններ լինի, նստելու ժամանակ անցկացնելու հնարավորություն լինի։ Ծավալներով շատ ավելի մեծ ծրագիր էլ Ենգես թաղամասի զբոսայգու հիմնանորոգումն է, ասում է քաղաքապետը, շինարական աշխատանքների ընդհանուր արժեքը 66 միլիոն 200 հազար դրամ է։ Ծրագիրը երկար տարիներ սպասված է, զբոսայգու բացակայության հարցը քաղաքում առաջնային էր։ Քաղաքապետը նշում է, որ զբոսայգին պետք է լինի ոչ միայն հանգստի, այլ է մշակութային միջոցառումների անցկացման վայր, հատկապես ամառային միջոցառումների համար։ Նստարաններ, լուսերի լուսավորության համակարգ, լողավազանի վերականգնում, հարմարություններ, ավտոկայանատեղի, այն ամենը ինչ որ անհրաժեշտ է, զրուցարաններ, որտեղ մարդիկ կարող են նստել, հանգստանալ, խաղալ, այսինքն
ընդհանուր նպատակը այնպեսին է, որ յուրաքանչյուր տարիքի մարդ, սկսած երեխայից մինչև ավագ սերունդի ներկայացուցիչները, կենսաթոշակային տարիքի, կարողանան իրենց նախասիրություններին հարմար զբաղմունք գտնել տվյալ տարածքում և հաճելի ժամանակ անցկացնել։ Իհարկե դա զբոսայգին չի լինում, որ միանգամ կառուցեն ու ավարտեն։ Դրա վրա ընդհատ աշխատանքապետ, պահպանման, կանաչապատման և աշխատանքների մի մասը, որը կապված է կանաչապատման հետ, տարիներ են պետք, որ տնկիները դառնան արդեն ավելի տեսարժան և տենց տեսք տան կանաչապատ, այսինքն մենք դրանից հետո ավելի լուրջ հոգս ենք ունենալու տարածքի խնամքի, պահպանման, հետագա զարգացման, հագեցման, բայց կարևորն է, որ հիմքը դրվում է, այդ տարածքը բարեկարգվում է իր հիմնական չափանիշներով համապատասխանեցվում զբոսայգուն պահանջվող չափանիշներին և ընթացքում էլ արդեն խնամքի պահպանման, բարելավման աշխատանքներ իհարկե ամեն տարի պետք է կատարվի։ Արդեն կայացել է եւս երկու կանաչ արհեստական խոտածածկով խաղահրապարակների կառուցման մրցույթները։ Այսպիսով Ալավերդի քաղաքը կունենա 6 արհեստական կանաչ խոտածածկով խաղահրապարակ։ 2014 թվականի բնապահպանական միջոցներից այս տարի կհամալրվի նաև քաղաքի կոմունալ տնտեսության տեխնիկական բազան։ Խոսքը վերաբերվում է նոր աղբամանների տեղադրմանը։ Իլերումը նախորդ տարվա աշխատանքների տրանսպորտային միջոցների ձեռքբերման, ընթացիկ տարում նախատեսում ենք կոշտ կենցաղային թափոնների աղբամանների խմբականակի ձեռքբերում մոտ 80 աղբամաններ, որոնք հնարություն կտան ինչպես աշխարհագրությունը լայնել աղբամանությամբ, այնպես էլ եղած արդեն օգտագործման համար ոչ պիտանի աղբամանները փոխարինել նորերով։ Սա ևս էլի շարունակականությունն է դրսևորում իրականացվող ծրագրերի ըստ ոլորտների, կլինդա կոմունալ տնտեսությունը, կլինի բակերում խաղահրապարակների կառուցումը, կանաչապատ տարածքների բարեկարգումը, ընդլայնումը, յուրաքանչյուր տարվա աշխատանք գալիս է լրացնելու նախորդ տարվա աշխատանքները և ավելի ավարտուն և ամբողջական տեսքի բերելու։ Օրեր առաջ Ալավերդու օրհուս կենտրոնում պղնձածուլական գործարանի ազդագիր համայնքների ղեկավարների մասնակցությամբ կայացավ քննարկում, որը նվիրված էր բնավճարների հաշվարկի մեխանիզմներին։ Քննարկման ժամանակ առաջարկ եղավ ազդագիր համայնքների ներկայացուցիչների համար շրջայց կազմակերպել պղնձածուլական գործարանի մետալուրգիական արտադրամասում և տեղում ծանոթանալ արտադրամասում տեղադրված նոր համակարգին։ Ընկերությունը պատրաստակամորեն ընդունեց առաջարկը։ Ասպիրացիոն համակարգին ծանոթանալու նպատակով մետալուրգիական արտադրամաս են այցելել Ալավերդու քաղաքապետը համայնքի ավականին օրհուս կենտրոնի ներկայացուցիչը։ Մենք այս բոլոր քննարկումների և հանդիպումների արդյունքում մշակում ենք առաջարկներ, որպեսզի ներկայացնենք իրավասու պետական կառույցներին եւս մեկ անգամ ուսումնասիրել օրենքում հնարավոր փոփոխություններ կատարելու հարցը, որոնք ավելի համահունչ կդարձնեն օրենքի կիրարկումը նշված պայմաններում, որպեսզի խուսափել հնարավոր շահերի բախումից։ Կորպորատիվ շահ գոյություն ունի, համայնքի շահ գոյություն ունի, այս ընդհանուր հակասությունների պայմաններում գտնվի փոխադարձ ըմբռնելի, փոխադարձ շահավետ և առաջին հերթին հնարավորինս մեծ չափով հանրային շահը արտահայտող օրենք, որը համահունչ կլինի ներկա բնապահպանական իրավիճակին և հնարավորություն կտա այնքան գումարներ հատկացնել համայնքներին, որքան տվյալ ախտոտման պայմաններում իսկապես անհրաժեշտ է մեղմելու որոշ խնդիրներ։ Ալավերդու պղնձածուլական գործարանի 100 մետրանոց ծխնելույզի վերևում երկարատև դադարից հետո նորից ծուխ է նկատվում։ Դրա պատճառն այն է, որ գործարանի մետալուրգիական արտադրամասում ներդրվել է ասպիրացիոն համակարգ, որը ворցում է կոնվերտրից անկազմակերպ արտանետվող գազերը և մղում դեպի 100 մետրանոց ծխնելույզ։ Այս համակարգի նպատակն է առաջին հերթին մետալուրգիական արտադրամասում աշխատանքի պայմանների բարելավումը։ Համակարգի շահագործումը դեռևս փորձնական փուլում է և դեռ ենթակա է կատարելագործման, սակայն այդ համակարգով արդեն հնարավոր որ սալ կոնվերտրից անկազմակերպ արտանետվող գազերի 60-ից 70%-ը։ Վառարանից ավելի ցածր մակարդակից է արտանետում, իսկ խողովակից արդեն կազմակերպած ավելի բարձր կետից, այսինքն ցերման մակերեսը մեր ցանում է։ Դրանով իսկ նվազեցնելով կոնցենտրացիան SO2 գազի մոտակա տարածքում։
Հունիսի 6-ին Ալավերդու օրհուս կենտրոնում հավաքվել էին ուսանողներ, Ալավերդու տարբեր կրթական հաստատություններից ու այլ կազմակերպությունների երիտասարդներ, ովքեր եկել էին մասնակցելու Հայաստանի անտառների հասարակական մոնիտորինգի դասընթացին։ Դասընթացը սկսվել է այս տարվա ապրիլից և իրականացվում է GetInfo գիտակիրառական կենտրոնի կողմից։ Ծրագրի հիմնական նպատակը անտառներում ապօրինի գործողությունները բացահայտելն է, գրանցելը և հասարակությանը ներկայացնելն է։ Որպեսզի իրականանա այդ անտառի հասարակական մոնիտորինգը, պետք է կարողություններ ստեսնեն ամբողջ Հայաստանի տարածքով մեկ, այսինքն հասարակականությանը պետք է իրազեկվի, դասընթացներավի այդ կարողությունները ստեղծեն, որ հասարակությունը ակտիվ մասնակցի այդ մոնիտորինգ։ GetInfo սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Բենյամին Զաքարյանի խոսքով դասընթացներ կկազմակերպվեն Հայաստանի 6 տարածքներում։ Հայաստանի անտառների հասարակական մոնիտորինգ ծրագիրը իրականացվում է Համաշխարհային բանկի, բնության պահպանության միջազգային միության և բնության համաշխարհային հիմնադրամի կողմից, Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Նախատեսված երկրները, որտեղ պետք է կազմակերպվի ծրագիրը, հյուսիսարևելյան Եվրոպայի 7 երկրներ են, այդ թվում Ռուսաստանը, Վրաստանը, Ադրբեջանը և այլ երկրներ։ Առաջին երկիրը, որտեղ արդեն սկսվել են դասընթացները, դա Հայաստանն է։ Մեր նպատակն է, որ հիմնական 6 տեղամասերում Հայաստանի անցկացնել այսպիսի դասընթացներ, որպեսզի կարողանանք այդ ներգրավում ունենանք մեր այս հասարակության մոնիտորինգի իրականացման համար։ 6 տեղամասերից դա Իջևանն է, որ մենք անցկացրել ենք արդեն, հյուսիսային Հայաստանում և 2 տեղամաս Ալավերդի և Վանաձոր, որ մենք հիմա անցկացնում ենք այսօր։ Հայաստանի անտառների հասարակական մոնիտորինգ ծրագիրը նախատեսվում է ավարտել 2015 թվականին։ Ալավերդու Հովհաննես Թումանյանի անվան գրադարանի աշխատակիցները, քաղաքի մի քանի մտավորականներ Ալավերդու դերասանական ստուդիայի սաների հետ միասին բաց դասանց կացրին նվիրված հայ մեծ գրող Համոս Ահյանի ծննդյան 100-ամյակին։ Մեր գրադարաններում ավանդույթ է դարձել մեր մեծերի ծննդյան օրերը նշելը, հատկապես երբ գլոր ամյակներ են։ Այս տարի մենք ունենք Համոս Ահյանի 100-ամյակ և նշեցինք ստուդիայի երեխաների հետ միասին քաղաքից հրավիրված արվեստագետներ, ինչպես նաև ունեինք Վանաձորից հյուր, և կարողացանք մի ժամվա ընթացքում ծանոթացնել այդ ակնառու քնարերգույն, ծանոթացնել նրա պոեզիային, և ինձ թվում է այսօր երեխաները ինձ համար հայտնաբերեցին մի նոր Համոս Ահյան և էլ ավելի սիրեցին պոեզիան։ Միջոցառման մասնակիցներն ընդգրեցին Ալավերդու դերասանական ստուդիայի սաների անհատական կատարումները, ինչպես նաև հնարավորություն ունեցան առավել մանրամասն ծանոթանալու Համոս Ահյանի կյանքին ու ստեղծագործական ուղին։ Բաց դասի ներկա է նաև երիտասարդ գրող Նաիրա Ջուհակյանը, ով նույնպես ասմունքեց Սահյանի բանաստեղծություններից, ինչպես նաև Իրանդրանի Գրքից մի քանի օրինակ նվիրեց գրադարանին։ Ողջունելի է նման միջոցառումները։ Այսօր նրանցից շատերը սովորեցին Համոս Ահյանից գործեր, որոնք անցյալ իրենք եթե հնարավորա կարդացած չլինեին, հիմա արդեն ծանոթ են, ինչ որտեղ եթե լսեն, կիմանան, որ դա հաստատ Սահյանի տողերն են։ Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։ Thank you.